Ողջույն սիրելի բարեկամներ, կարող եմ ասել ողջույն հետևորդներ, այդքան շատ հետևորդ չունեմ, բայց ես մի հատ շատ թանկ բան ունեմ։ Ունեմ հայ ազգ, որ իմ հպարտությունն է ու որը վաղվա մեր հպարտությունն է։ Ու այդ ազգին ոնց որ ժամանակ առ ժամանակ վիրավորում են։ Ես այս պահին թեթև վիրավորված եմ որպես գյումրեցի, ես ուզում եմ անդրադառնամ այն տղեկին, Ուժեղ Հայաստան կուսակցության տղեկին, որ գնացել են Գյումրի ձայն մուրալու։ Դուք գյումրեցիների չեք շփվել։ Ու ասեմ, Գյումրին երբեք գյուղ չի դառնա։ Գյումրին միշտ քաղաք է եղել։ Ու դուք մինչև Գյումրի մտնելու Գյումրու մասին խոսելը, մի հատ այդ քաղաքի պատմությունը ուսումնասիրեք։ Ու մի հատ հիշեք, տեսեք գյումրեցին աշխարհին ինչեր ա տվել, ում ա տվել ու դեռ պտի տա։ Երկու եկեղեցու արանքը կանգնած Գյումրի եք գովաբանում, բայց այդ քաղաքին ասում եք գյուղ։ Գյումրին դրանից էլ չի վիրավորվի։ Գյումրին իր արժեքը ունի։ Ես եմ որպես գյումրեցի վիրավորվում։ Հա, ես գյումրեցի եմ, իմ արմատները Գյումրիից են, ես Գյումրիում չեմ ծնվել, բայց իմ մանկությունն անտեղ անցել։ Դուք այսօր վիրավորել եք իմ մանկությանը։ Այդ քաղաքը իմ հպարտությունն է, ու այդ քաղաքի հետ զգուշ եղեք։ Գյումրին չի սիրում այն մարդկանց, ովքեր մուրում են, մուրացկանություն են անում։ Գյումրին այնքան հպարտ է, պրոստը կարող ասեք Գյումրիից ուզել, Գյումրին կտա։ Օրինակ կան մի քանի տարբերական, կան սեքսուալ մուրացկաններ, կան ձայն խնդրող մուրացկաններ։ Գնացել եք մուրացկանություն անելու ու այդ քաղաքին վիրավորում եք, տղերք։ Այն սիրուն սիմպատիչնի տղաներ ասում են, ես արմատներով գյումրեցի եմ։ Լուրջ, արմատներով գյումրեցի ես, այսօր Գյումրիից տեղափոխվար Երևան, Գյումրին քո համար դառավ գյուղ, Գյումրին երբեք գյուղ չի դառնա։ Գյումրին եղել է քաղաք ու կմնա քաղաք։ Տղեկ, գնացել էիք ինչ մատուցել, ձեր 5 կետերը, 6-ը, 7-ը, 8-ը, 9-ը, 10-ը լինելու է, լավ, արի այդ 5-ի վրա բարեշենք որ եթե վաղը մյուս օր էդ էլ պետք է լինի բիզնեսի մասին, որ բիզնես, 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 ձեզ ինչի՞ ա թվում, որ էս ազգը սոված է։ Էս ազգը երբեք սոված չէր, առավել ևս գյումրեցին։ Որտեղ գյումրեցին թասիբ ունի, ընդհանրապես էս հայ ազգը առավել ևս թասիբ ունի։ Ով որ էս ազգին սովածի տեղ դրեց, ինքը վաղը կորցնելու բան ունի։ Դուք էլ արդեն կորցնելու բան ունեք։ Որտեղ ձեր վերաբերմունքը մի քիչ իմ համար ալաբուլա է երևում, տղեկ։ Ամեն տարածաշրջան իր հպարտությունն ունի։ Եթե գնում եք ձայն խնդրելու, տղավարի խնդրեք, առանց վիրավորելու։ Ես էլ հո կոնտեքստից չեմ կտրել, տղեկ։ Ձեր վիդեոն կա, ձեր վիդեոն չեմ էլ դնի, որովհետև ես չեմ ուզում մեկ անգամ ևս վիրավորվեմ։ Լեզվի սայթաքում, ուրեմն դուք էլ պիտի խոսալ սովորեք։ Որովհետև ձեր վերջի արգումենտը քանի անգամ եք, դե դա լեզվի սայթաքում ա, կոնտեքստից կտրել։ Մենք ոչ կոնտեքստից ենք կտրել, ոչ էլ դուք լեզվի սայթաքում եք ունեցել։ Դուք չեք ունեցել լեզվի սայթաքում, դա մտածված է։ Տղեկ, որ դուք վիդեոն նկարում եք, հետո նայում եք, չէ՞, մինչև եթեր դնելը։ Դուք չեք տեսել ինչ եք խոսում։ Այսինքն դու եթե տեսել եք Գյումրուն ասել ես գյուղ, ու դա ձեզ դզել է, ու դուք դրել եք այդ, այսինքն սրա տակ արդեն ուրիշ բան կա։ Այսինքն դա մտածված քայլ է, այսինքն ձեր ասելիքը վերջացել է, հիմա սենց այս ձևի մեջ ուզում եք այդ ձևով ձեր վրա ուշադրություն գրավել, չի լինի, տղեկ, դա շատ թույլ արգումենտ է, տղեկ, շատ թույլ, ուրիշ բան մտածեք։ Հա, դուք բիզնեսներ եք անում, վայ, մոռացել էի։ Տղեկ, իսկ մի հատ շատ թանկ հարց տամ։ Արցախի մասին բան չունեք ասելու։ Կարող է ձեր 6 կամ 7-րդ կետը լինի ոնց ենք Արցախը հետ բերելու։ Հա՞։ Մի հատ դրա ձևակերպումը կտաք, անենց հետաքրքիր է։ Չկամ գիտեմ շատ փող ունեք, կարաք էդ էլ անեք, էլի։ Աստված տա լիքը փող ունենաք, Աստված ձեզ պահապան, որտեղ դուք ուզում եք այս երկրի համար լավ բան անեք, բայց ոնց որ չի ստացվում, տղեկ։ Անընդհատ սայթաքում եք։ Հեսա ձմեռը պրծավ, գարուն է գալու, բայց գարունը ինչի վրա եք սայթաքելու, տղեկ։ Ձեր խոսքին տեր եղեք։ Ու յուրաքանչյուր քաղաք, յուրաքանչյուր շրջան մտնելուց առաջ մի քիչ այդ քաղաքի ու շրջանի պատմությունն իմացեք։ Այդ մարդկանց մի վիրավորեք, որտեղ այդ շրջաններում մարդ է մնում, առավել ևս հայ է։ Մի քիչ զգուշ եղեք։ Լուրջ եմ ասում։ Եթե գնացել եք Գյումրի քայլելով գալ, այդ արդեն արել են, այդ մի արեք, էդի տապալում է։ Տղեկ, ուրիշ բան արեք, ուրիշ։ Գյումրեցուց խնդրեք, Գյումրու հետ տղավարի խոսեք, գյումրեցին ճոմարտ մարդ է, գյումրեցու սիրտը մեծ է։ Պրոստը խնդրեք, ինքը կտա։ Գյումրեցին մուրացկաններին չի սիրում, տղեկ, զգուշ եղեք։ Գյումրին էլ է հայրենիք։ Մենք հələ հետ բերելու բան ունենք։ Մի քիչ դրա մասին մտածեք։ Կհանդիպենք։